Օթային տագնապը հայտարարված է ֆոտոն վաճառանում, ազդանշանից անմիջապես հետո տարհանվում են բոլորը։ Տարեկան պլանով նախատեսված կառավարության ողջման համաձայն մենք ունենք մարզի նախապատրաստման ակցիան պաշտպանության նախապատրաստման պլան, պլանով նախատեսված միջոցառումներին։ Իր մեջ ներառում են այդ միջոցառումները մարզի տարբեր դպրոցներում անցկացնել հատուկ տակտիկական ուսումնավարժություններ տարբեր թեմաներով։ Հիմա կոնկրետ մեր մոտ է կադրում նաև մարզի այլ դպրոցներում տարբեր օրերում մեր կողմից անցկացվում են նմանատիպ ուսումնավարություններ։ Աշակերտներն առանց խոճապի մատնվելու դուրս են գալիս դասասենյակներից և իջնում դպրոցի նկուղ։ Ուսումնավարժանքի գործողության արդյունքում կա երկու պայմանական վիրավոր։ Մինչև այդ երեխաները արդեն իրանք գիտեն, հենց այդ բանի համար ոչ երեխաները խոճապի չմատնվան, շատ հանգստության ներքև ամեն մեկը գիտե դա յուրաքանչյուր դասարան գիտե իր տեղը, որտեղ պետք իրանք պաշտպանվեն, մանկավարժները գիտեն իրենց պարտականությունները, ոնց են ներկայացնում երեխաներին, ով որ ճանապարհով պետք երեխաներին չտանե, որպեսզի այդ բանի ժամանակ խառաշփոթ չլինի։ Նմանատիպ ուսումնավարժանքները աշակերտների մոտ բարձրացնում են իրազեկվածության մակարդակը, թույլ տալիս իրական դեպքի պարագայում հստակ կազմակերպել անվտանգ պատսպարում։ Վարժանքը մեզ նախ տեղեկություններ տալիս, այսինքն ինչ կարելի է անել այդ իրավիճակներում, երբ ինչպես կարելի է պատսպարվել տարահանման դեպքում, ինչ քայլերի պետք է գնալ, և դա մեզ համար շատ օգտակար եղավ, քանի որ աշտակարգ իրավիճակներում կարող ենք արագ կողմնորոշվել։ Օգնում են ճիշտ կողմնորոշվել աշտակարգ իրավիճակներում, քանի որ մենք գիտենք, որ Հայաստանը պատերազմի մեջ գտնվող երկիր է, սա իսկապես մեծ փորձի ձեռք բերում է մեզ համար, ու նաև մենք նախնական զինվորական պատրաստության դասընթացների ժամանակ մանրամասնորեն ուսումնասիրել ենք, թե ինչպես մենք պետք է մեզ պահենք նման իրավիճակներում։ Ըստ ֆոտոն վաճառանի տնօրեն Մամվել Մովսիսյանի, սա աշակերտների ունեցած տեսական գիտելիքները գործնականում կիրառելու լավ հնարավորություն էր, արդյունքը համարվեց գոհացուցիչ։ Այս թեմայով իմացությունը ես գտնում եմ, որ եւ անհրաժեշտ է, ես համոզվեցի նաեւ, որ մեր աշակերտների մոտ նաեւ բավարար է, որովհետեւ տագնապ ազդանշանը լսելուց հետո ուսուցիչների անմիջական մասնակցությամբ երեխաները կարողացան պլանի համաձայն իջնել և պատսպարվել նգուղում, որը իրենց համար ապաստարան էր, և աշակերտների աժոտաժ այդ առումով խառնաշփոթ մենք չունեցանք, որովհետև նման փորձեր զինվորների կողմից հաջախակի կազմակերպում են։ Արման Գևորգյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։